Նրա նկատմամբ վարչական վերահսկողություն է սահմանվել։ Արթուր, դուք լրագրողի հետ տեղի ունեցած միջադեպից հետո, հա, քրեական գործ հարուցվեց, ինչից հետո կալանավորվեցիք։ Նախ ընդհանուր առմամբ ձեր դիրքորոշումը վերաբերմունք, հա, տեղի ունեցած դեպքի եւ հարուցված քրեական գործի վերաբերյալ։ Ուրեմն քրեական գործը որևիցե իրավական հիմնավորումներ չի պահորնակում, ուղղակի քանի որ հիմա դատական լսումների փուլն է, դեռ դատավարությունը շարունակվում է, շատ մանրամասներ չեմ կարող հաղորդել, բայց այն որ որևիցե իրավական հիմք չկա, թե ինձ ձերբակալելու եւ կալանավորելի, դա ակնհայտ էր։ Հանրապես ծեծի այդ միջադեպ, հա, ինչ որ լրագրողը խոսում էր հարվածելու մասին եւ այլ նման դրվագներ եղել է, կարող եք մի փոքր մանրամասնել, ի վերջո ինչ էր տեղ ունեցել, հայհոյելու, որ նա ձեզ ի պատասխան իհարկե չի հայհոյել։ Ինչպես հայտնի, այո, մեկ անգամ ապտակել եմ նրան, բայց ոչ ավել բան։ Եվ այլն դրանից հետո տեղ ունեցած գործողությունների վերաբերյալ։ Ուղղակի մի քիչ հիմա ճիշտ չի լինի, որ տենց գործի մանրամասներում ես հիմա ներկայացնեմ մանրամասները, ուղղակի կարող եմ խոսել նրա մասին, ինչը որ բոլորինը հայտնի, թե իմ տեսանյութից, թե իր տված այդ ինչ որ ասուլիսից, այո, հարված եղել է, հայհոյանք եղել է, բայց ինչ որ ծեծ կրտուկ չի եղել, եղել է մեկ ապտակ։ Գործի վերաբերյալ ձեր գնահատականը ինչպես է ընթանում, ինչ միտումներ եք նկատում կամ արդյոք կա չկա։ Միտումներ իհարկե կան, քանի որ որևիցե իրավական հիմք չկա կալանավորելու, ոչ ավել բան ուղղակի չեմ կարող էլի հիմա մանրամասնել։ Հիմա օգոստոսի 5-ին կլինի հաջորդ դատական փուլը, որտեղ արդեն կանցնենք ապացույցների ուսումնասիրմանը, այդ փուլից հետո արդեն կարողանամ ավելի մանրամասն ձեզ ներկայացնել։ Դուք անդրադարձել եք պատճառներին, թե ինչպես տեղի ունեցավ եւ ինչի համար եք այդպես արձագանքել լրագրողի անպարկեշտ խոսքերին, սրբազանի ասենու ուղղված, բայց այնուամենայնիվ եւս մեկ անգամ անդրադառնանք, ի՞նչն է ձեզ ստիպել այսքան երկխոսության գնալ լրագրողի հետ եւ հակառակը փորձել ապացուցել նրան։ Ոչ թե փորձել հակառակը ապացուցել, ինձ ուղղակի հետաքրքիր էր, թե մարդ ինչ դրտապաճառներով կարող է ինչ-որ կեղծ լուրեր տարածել, այն էլ եկեղեցականի եւ ոչ միայն Բագրատ Սրբազանի մասին, այլ նաեւ թե վեհապարին ուղված կաթողիկոսին, եկեղեցուն, բայց իհարկե պատասխաններ չստացա, որից հետո արդեն միջանձնային բաներից հետո մեկ անգամ հարվածեցի։ Այնուամենայնիվ ինչ-որ արժեք, ինչ-որ չարժեքներ եք փորձել պաշտպանել, այդ մասով կուզեինք մեկնաբանություն ճշտել։ Այո, արժեքներ փորձել եմ պաշտպանել, բայց երևի իմ սխալն ու մեղավորությունն է, որ փորձել եմ նման մարդուն փորձել ինչ-որ մի բան բացատրել, որտեվ դա ուղղակի անիմաստ էր իմ մոտենալը եւ նրան բացատրելը, քանի որ այդ ամեն ինչը ուղղորդված է, գիտեք, 18 թվականից սկսած սկսվեց արշավ եկեղեցու նկատմամբ եւ այս քանի տարիա չի դատարում, իսկ հիմա արդեն նոր փուլ մտավ այդ արշավը, արդեն ավելի ուղիղ, ավելի ակնհայտ եւ ավելի ինչ որ մեծ կեղծիկներ սկսեցին ներկայացնել եկեղեցականներին։ Դրա համար իմ այդ, որ ասում եք, փորձեցիք ինչ որ մի բան բացատրել, միգուցե փորձել եմ, բայց դա ես ընդունում եմ, որ անիմաստ է, դա ոչ մի արդյունք չէր կարող տալ։ Իշխանական պատգամավորները ասում են, որ դուք Լևոն Քոչարյանի ախրանիկն եք, ոչ թե օգնականը, ինչպես կբացատրեք դա։ Ես հրապարակային հերքել եմ այդ փաստը եւ շատ զարմացած էի, օրինակ ինչու ոչ թիկնապա, հենց ախրանիկը։ Ինձ այդ պատվին է չարժանացրեցին, գոնե թիկնապա լինելու հենց ախրանիկը։ Իրենք իշխանական այդ մանդատակիր հոտը, որ ելույթ է ունեցել ազգային ժողովում, ամեն մեկի իրան իրավունք է վերապահել, ինչ որ կեղծ եւ սուտ լուրեր տարածել իմ մասին, ինչը որ դե գիտեք անընդունելի է, բայց առաջի դեպքը չի, ես չեմ զարմանում, ինձանից առաջ այդ ձևի կեղծ եւ սուտ լուրեր են տարածել տարբեր ընդդիմադիր մարդկանց համար, բայց այդ ախրանիկը ինձ այդքան չի վիրավորում, որովհետեւ դրանից առաջ վիրավորվում է եկեղեցին, վիրավորվել է սրբազանը, տարբեր հոգևորականներ, դրա համար այդ ֆոնի վրա այդ ախրանիկը իմ համար
այդքան վիրավորական չէ, որտեղ ավելի լուրջ վիրավորանքներ են իրանք մեզ հասցնում։